Հաստացի այն ժամանակ արդեն կանխատեսում կար, որ Ադրբեջանը շեշտակիորեն փոխել է ռազմական բալանսը Հայաստանի հետ, քանզի 2 միլիարդի դոլարի զենքի առկայությունը ֆունդամենտալ դեր էր կատարել եւ ըստ էության Ադրբեջանի դպտությունը հասել էր բավականին բարձր մակարդակի եւ ըստ էության 2014 թվականի ամռանից ինքը սկսեց Հայաստանի հետ այսպես ասած ոչ պաշտոնական հիբրիդային պատերազմ։ Անդրության լայն շրջանակները դեռ չեն գիտակցում, թե ինչ է նշանակում։ Պաշտպանության նախարարությունը զինվորականները դա հասկանում էին, որ ստեղծան ընդհանրում է հիբրիդային պատերազմ, որի ամենավատ սերումը եղավ այս վերջին 1.5 ամիս առաջ ապրիլյան 4-րդ պատերազմը։ 4-րդ պատերազմը արդեն դա պատերազմ չէր, դա այսպես ասած Ադրբեջանի կողմից ռազմետքը գոյ, այսպես են կոչում այս օպերացիա, սակայն ամբողջովին բացահայտեց այն մեր բոլոր թերությունները, որ փաստացի արձանագրվեց, որ այդ 2 տարվա ընթացքում, 2-3 տարիների ընթացքում Ադրբեջանը պատրաստվել է պատերազմին, Հայաստանը ըստ էության այդ իմաստով թերացել, այսինքն ինքը չի պատրաստվել եւ ըստ էության կարելի ինքը հայտնվեց այսպիսի ծանր իրավիճակում։ Հասկանալի է, որ ապրիլյան պատերազմից հետո բանակցային ոգտընթացի մեջ արդեն կան տենդենց փորձել փոխել այս ստատուս կվոն, բարեբախտաբար Վիեննայի բանակցությունների ժամանակ Ադրբեջանին չհաջողվեց Բեկում մտցնել այստեղ, բարեբախտաբար 94-95 թվականի զինադատարի պայմանագիրը փաստորեն պահպանվեց եւ Ադրբեջանը չկարողացավ դիրքային առավելության հասնել բանակցային ոգտընթացում, սակայն Ադրբեջանը փորձել է շանտաժել, որ եթե հունիսին ըստ էության միջնորդները չներկայացնեն այսպես կոչված Կազանի փուլային տարբերակը, ապա Ադրբեջանը կարող է կրկին դիմել ռազմական գործողների։ Ադրբեջանը դեռ չի հարցնում, որ ինքն է սկսել, ֆորմալ իմաստով դա ինքը չի հայտարարում, բայց իր բոլոր գործողությունը ցույց է տալիս, որ ինքը ուժեղ կողմ է, որ Հայաստանը ըստ էության ուժեղ կողմ չունի։ Հայաստանը փորձում է կոմպենսացնել դա այս Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման աղմուկով եւ ատոմային զենքի արտահայտությամբ, այսինքն հայկական կողմը փորձում է այդ աղմուկով կոմպենսացնել Ադրբեջանի այդ աճող արդեն բալանսը փոխած ռազմական ուժի, այսպես ասած, գործոնին, սակայն բոլորն են հասկանում են, որ միջնորդների համար բոլոր այդ խոսակցությունները երկրորդականներ են կատարում, միջնորդներին ավելի առարկայական ուզում է պատերազմի վտանգը, միջնորդները վտանգված են մեծ պատերազմի հրանկարը, որտեղ մեծ պատերազմի մեջ կարող են ներկայացվել խոշոր խաղացողները եւ դա այս պայմանությամբ բոլորին ոչ մեկին շահավետ չէ, եւ ցավոք սրտի մեծ պատերազմի բանալին այսօր գտնվում է Ադրբեջանի ձեռքում։ Մենք օբյեկտիվորեն խնդրեմ ունենք, մենք այս պայմանությամբ ունենք խնդիր վերականգնել այն բալանսը, որը մենք դեռ չենք արել։ Հայ համայնությունը կռահում է դա, բայց պաշտոնական դիսկորոշում այս հարցում չի հաստատում եւ ճիշտ է անում, որովհետեւ եթե պաշտոնապես հայտարարել որ մեր բալանսը ֆունդամենտալ խախտված է, ապա առաջանա խուճապ։ Ես կուզեի, որ այս մասը ներկայացնում չէր առանձնապես շատ չտարածվեին, որովհետեւ այս տեղեկատվական պատերազմում նույնպես ընդհանում է, սակայն մենք բոլորս հասկանում ենք, որ մենք ունենք լոգիկային խնդրեմ։ Մենք ունենք ռազմական բալանսի վերականգնման հարց։ Եթե մենք ռազմական բալանսը չվերականգնենք, մենք չենք կարող դիրքային առավելություններ ունենալ այս բանակցային գործընթացում։